30 տարի թող բերեին իրենց երազած խաղաղությունը։ 30 տարի նրանք ժամանակ ունեին, ամեն մեկը 10 տարի ժամկետով ունեին այդ հնարավորությունը եւ ինչպես իրենք են նշում, որ կար ավելի փայլուն առաջարկ, կար ավելի փայլուն փաստաթուղթ, քան օգոստոսի 8-ի փաստաթուղթն է, եւ այսօր Արտուր Խաչատրյանը ասում է՝ մենք դեմ չենք խաղաղությանը, ուղղակի այդ խաղաղությունը պետք է քաղաքացիական պայմանագիրը չբերի։ 30 տարի, եթե այդ փայլուն փաստաթղթերը եւ փայլուն առաջարկները կային, բերեիք ձեր երազանքների խաղաղությունը, այդ ժամանակ ՔՊ-ն չկար։ Իսկ ինչ վերաբերում է Սերժ Սարգսյանին, ընդհանրապես Սերժ Սարգսյանի թիմակիցը եթերով ասում է, որ նրանք ուզում են պատերազմ, ուղղակի չեն ուզում, որ այդ պատերազմը լինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանության օրոնք։ Նրանք ուզում են այդ պատերազմը, չեմ էլ հիշում այդ երիտասարդի անուն ազգանունը, բայց տեսել եմ այդպիսի եթեր, երբ նա ասում էր՝ մենք ուզում ենք պատերազմ, բայց չենք ուզում, որ այդ պատերազմը լինի ՔՊ-ի օրոք։